Մենք չգիտեինք, որ մեզ համար ասարք։ Պարոն Փոշինյան, մի օղի օգտագործում ենք։ Մի քիչ։ Չեմ խմում։ Հյուրասիրենք։ Կչխկցնեմ։ Բեր էլի ապեր, մի հատ, Նարի ջան, բեր արաղը բեր էլի ապեր։ Էս ինչ ա։ Էս ինչ հաց է, հա։ Էս էլ դանակը, դանակը, դանակը։ Սրան ինչ եք ասում։ Էդի Շուշան, էդի Շուշան։ Դու ես կտրում։ Հա? Դու ես կտրում։ Մենք մանդակել ենք։ Փաշինյան կտրեմ։ Հատկած ժաֆել ունենք, բայց չենք դրել սեղանին։ Հա, լսե։ Երիկ չէ, էլի կամ է։ Կարող ես էլ ես կողմը դնել։ Քանի ես գաթը կվերցնեմ։ Բարով ձեզ։ Այն ձերն ա։ Պարոն Փաշինյան, ձեր բաժակը։ Եկեք, մեծերից։ Մեծերից ով կա։ Գարդելի խնդիրն էլ, էլի ստեղ պիտի 10 անգամ ավելի շատ գառը ունենք։ Մենք այս տարի շատ բան ա, Ես հեսա գաթը։ Մեկ տարի մեր գյուղում ենք։ Եվ բայց փոքր։ Մեծ ա, մեծ ա։ Լավն ա։ Ես չխկցնում եմ։ Փորձեն Փոքր բաժակ Շնորհակալ ենք աղու հացի համար, շնորհակալ ենք ընդունելության համար։ Ճշմարտությունը հետևյալն է, որ դուք ապրում եք դրախտային միջավայրում, բայց ձեր կյանքը դրախտային համարել չի կարող։ Մեր խնդիրը հետևյալն է, հնարավորինս այս դրախտային միջավայրի կյանքը մոտեցնել, դե սուտ կլինի, որ ասենք դրախտ առնելու, բայց նորմալ աշխատանքի վրա հիմնված, որ երիտասարդությունը աշխատի, չեմ ասում ես ինչի, նորմալ բարեկեցիկ կյանքով ընտանիք պահի, եւ այդ հնարավորությունը գալիս է։ Ստեղ էլ եմ ասում, այդ գառ ոչխարի անասունի գլխաքանակը պիտի մեծ լինի, պիտի տուրիստները գան, մեղրա, կաթա եւ այլն եւ այլն։ 1500 տուն է։ Էլի վատ չի, բայց կար աշխատանք։ Փոքր գյուղի համար վատ չի։ Շնորհակալ եմ։ Ձեր ծնունդն էլ շնորհավոր։ Կյանքները երկար եղին, ձեր հետ ենք։ Պարոն Փաշինյան, մեկ էլ ընտրությունից հետո մի հատ էլ դեք Մարտունի հանդիպում։ Ավելի նեղ շրջապատով մեր չկա։ Ես հիմա ճիշտն ասած, այսօր առավոտ եմ մտածել, որ ընտրություններից հետո օգոստոսին մի հատ էլ մարզերով պտտվենք, բանով, էլի արդեն ավելի աշխատանքային վիճակով, թուղթ ու գրիչով մի հատ հասկանանք, որտեղ ինչ պետք է անենք։ Այդ այսօր առավոտ ես արդեն իմ մեջ մտածել եմ, որովհետև շատ հարցեր կա։ Վազքի մեջ ենք, մարդիկ ասում են, լսում ենք, չենք հասցնում գրենք բան։ Հատ օգոստոսին արդեն սեպտեմբերից առաջ մի հատ մարզերով կպտտվենք, մարզերից, բնակավայրերից ներկայացուցիչներով կհանդիպենք, կգանք ամեն տեղը մի 3 ժամ, 2.5-3 ժամ հանդիպումներ կանենք, կորոշենք անելիքները։ Հասկանալով պահանջներ չենք դնում, պարոն Փաշինյան։ Հիմա ոչ մի պահանջ չենք ներկայացնում, հասկանալով իրավիճակը, բայց հետո ընտրությունից հետո պահանջներ կունենանք։ 30 տարի առաջ առել ենք, չեկը չկա, բայց դոկումենտը կա։ Բայց համայնք չեմ ասում, կգամ մարզ, մարզ Հիմա մենք լուծում ենք։ Չէ, հիմա մենք այդ լուծում ենք։ Հիմա ինչքան հնից մնացած գոմերներ կա, հիմա օրինականացնում ենք։ Սկսել ենք այդ պրոցեսը։ Բա Ես էլ չեմ։ Ուղղակի խնդրեմ ասեմ աշխարհին խաղաղություն։ Տեր ենք մեր Լցնեմ ապեր, ում լցնեմ։ Ու կանգնած ենք մեր խաղաղության կողքին։ Լցրած արաղ կա։ Ձեր կողքին է, կողքին եմ գնացել ես 18-ից մինչև այսօր։ Կորցրել են պատերազմի ժամանակ, բայց չեմ ընկճվում, ձեր կողքին եմ։ Հուսահատ եմ, անչափ շնորհակալ եմ իմ թիմից, իմ հզոր թիմից։ Շնորհակալ եմ, եղբայր։ Գեղարքունիքի Մարտունին հզոր է։ Հաստատ։ ապրես։ Մարտունի մարդու է, մենք էլ ենք Մարտունի, ինչ տարբերություն։ Ինչ եք ուզում, պարոն Փաշինյան, ասա։ Լավն է, չէ՞։ Հո ուզում եմ, բայց զգում եմ, որ ուշանում եմ։ Մի հատ լավ է, կարող է ուրիշ տեղ էլ նկարեմ։ Արա, բայց ես չնկարվա։ Բայց մենք էլ չենք։ Նայ, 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 նայ։ Ես էլ Հա, ձեզ նկարեմ մենակ ձեզ հետո էլ Ոնց որ մեզ նկարի, ես էլ նկարեմ։ Ես էլ եմ ուզում նկարել։ Բայց ես էլ եմ ուզում սենց անել։ Չէ, էլ Փաշինյան։ Դե մի հատ սենց վիդեո Այնտեղ ենք ուզում նկարվել։ Ձեր թղթի ակցիաները չլամյակ տվեք։ Ինչ է։ Մեկ էլ։ Գաթա։ Ոնց է մեծ է։ Դու արխա՞ն ես։ Մեծ է։ Էս գաթեն մեզ համար է, չէ՞։ Էս էլ, էս էլ, էս էլ, էս էլ, էս էլ։ Ահա։ Դե մենք գնացինք։ Պարոն Փաշինյան, մի հատ նկարեք։ Պարոն Փաշինյան նկարվելու է։ Լավ, ես հետո կնկարվեմ։ Դե լավ, դե հետո կնկարվեմ։ Բարի ճանապարհ։ Շնորհակալ եմ։ Մի հատ ժողովրդին դիմաց։ Այս կողմը։ Ես էլ։